Ողջույն, բարի օր։ Օրիշում գնումներից մեջ ունեի այսպիսի մուս, որի դեպ մեր աղջիկներից մեկի մոտ տեսա, ինքը պաշտպանում է նաև ուլտրամանուշ հակագույն ճառագայթներից, ու քանի որ առաջին անգամ եմ օգտագործելու, ինքս ռիսկ չարեցի բերել, որպեսզի ինձ օգնի շուշանիկը։ Եկեք միասին փորձարկենք, տեսնենք ոնց է աշխատում, համար կլսենք շուշանիկի անկեղծ կարծիքը։ Ընդդեմ ջան, լավացին ինքը ուղղես։ Դու ինչ ես ուզում մեկը քիչ այդ բարեկային։ Իմ ազրը շատ է, երկու մասնակետ է պետք էլի։ Որը հարտադին ենք, այսպես պետքա թափահարենք։ Այո, մուսը դիտա։ Հետո ոնց ենք քսում մուսը, նայ, շատ արշը, որ իր էֆեկտը երևա։ Քանի որ մեր մանուշը ուզում է մարմնը, մազերը գանգարվում է այդպես, չէ՞, պարտադիր։ Նոր հետո, հետո իր հատվածը կիսել ենք, ուրեմն ոնց ենք օգտագործում։ Այսպես քսում ենք։ Նոր քսում ենք օլորը այսպես։ Որոնապտուտ շարժումներ ենք անում։ Առաջին անգամ իմ անունը պետք է քսես, օլորես։ Ես միշտ ուղակի քսել եմ։ Չէ, ու ոնց պետք է արել։ Այս ինձ էսենց եմ արել, հա։ Բայց իրան նաև հատված-հատված այսպես։ Այո, ոչ ավելի աբիմով լինի, հա։ Այսինքն մենակ չես կարող ես։ Չէ, չէ, ես պիտի ասեմ հատիկ-հատիկ ու պարտադիր նաև լակ պետք է այդ օգտագործել։ Բերել եմ։ Բերել եմ լակսը։ Շարժումը դինգ ես անում։ Այո, նոր հեղաշարժում եմ սկսել, ոնց ասի մեզի։ Շարժում եմ սկսել։ Շարժում, շարժում, ոչ մի լուսավոր շարժում, կանանց լուսավոր այսպես ոլորապտի շարժումներ արեցիք ու սեղմեցիք, որպեսզի հետաքրքիր բտույտներ լինի մազը։ Հաջորդը ուրեմն այսպես լացում ենք, նորից լակերից հետո պահի ալա փոգաչ բանը ալի քրոս իզոքնան իզոքնան դեկի բանը նոր դա ես ներ լա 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 ալի քրոս շատ ցինս փոխվում։ Նայ, հատկապես ինչի համար լավ եղավ, այս նյութը ինչի համար լավ եղավ։ Մենք ոքո մազերը այն խնամքի միջոցն են կարել, ոքո բաներ չէ եղել։ Ու կանգրանալը դժվար է դնել, բայց տես էս ինքը, այս նյութը լավ է։ Այսինքն եթե լավ գանգուրներ ունեք, ձեր համար հեշտ է, համենակ 20, չէ՞, 20-ից 20։ Խնդիրը որն է, որ մեր մանուշի մազերը մի քիչ նոսր է, ինքը դժվարությունը, բայց ուրիշներին ավելի ինքը որակնել է, դեռ հենց խաղալով բան շատ արժի ժողովուրդ ջան, նաև ինքը ասեմ, չէ՞, որ ուլտրամանուշակալուց ճարագայթներից է, պաշտպանում եմ, պես որ ամառվա համար իսկականն է։ Ես շատ եմ արդեն բերել քեզ։